Եթերում Եվրո նախագիծ հաղորդաշարի երթական թողարկումն է, ես Արմեն Հովանիսյանն եմ, այս թողարկումը նվիրված է Հայաստան-ԵՄ փոխհարաբերությունների արդարադրության ոլորտում, և ես հաճիքով ներկայացնում իմ հյուրերին, Հայաստանի արդարադրության նախարարի տեղակալ պարոն Վիգեն Քոչարյան, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել եւ եկել եք մեր եթեր, շնորհակալություն, և բացահասարակություն հիմնադրամի գործադիր տնօրեն Լարիսա Մինասյան, տիկին Մինասյան այսօր մեր փորձագետն է, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել եւ եկել եք մեր եթեր, հուսով սա ձեր առաջի, բայց ոչ վերջին ներկայացումն է մեր հաղորդաշարին եւ ընդհանրապես ռադիո հայում, և իմ առաջին հարցը ուղղված է հարգելի պարոն Քոչարյանին, երկու բառով խնդրում ներկայացրեք ԵՄ Հայաստան համագործակցությունը արդարադատության ոլորտում, կարծում եմ մեր ռադիո լսողները այնքան էլ տեղյակ չեն ինչ է կատարվում։ Պետք է ասել, որ այդ համագործակցությունը բավականին զգալի և տարիների պատմություն ունի, Եվրոպական միությունը ավանդաբար աջակցություն է ցուցաբերել դատաիրավական բարեփոխումներին Հայաստանի Հանրապետությունում, և կարող ենք ասել, որ բավականին զգալի, ուրեմն նաև ֆինանսական, տեխնիկական աջակցության տրամադրվել է անցած տարիների ընթացքում, և որպիսի ուրեմն խոսակցությունը մի քիչ առարկայական լինի, ես կարող եմ ուղղակի նշել, որ Արմավիրի քրեակատարողական հիմնարկը մեծապես նաև հնարավոր է եղել կառուցել Եվրոպական միության աջակցության շնորհիվ, և բնական է, որ այսօրվա պայմաններում Թավշյա հեղափոխությունից հետո մենք նույնպես ակնկալում ենք այդ համագործակցության ինչպես շարունակման, այնպես էլ խորացմանը, և նաև ես կարող եմ գոհունակությամբ նշել, որ մեր եվրոպական գործընկերները լիակատար գիտակցում են այդ ոլորտի կարևորությունը, և նրանք պատրաստ են մեզ հնարավոր աջակցությունը տրամադրել այս կարևոր ոլորտում արմատական բարեփոխումներ իրականացնելու համար։ Խնդրի, որ մեկնաբանեք։ Սիրով, ես համաձայն եմ վերջի ասացին լիովին, որ Եվրամիության մեր գործընկերները պատրաստ են, և բազմիցս անգամ պատրաստակամությունը նշել են իրենց թե հրապարակային և թե մասնավոր ելույթներում։ Իմ կարծիքով Թավշյա հեղափոխությունը պետք է տա մի մեծ նաև հնարավորություն Հայաստանին, կառավարությանը, Եվրոմիության հետ բանակցելու և հարաբերակցվելու, և մասնավորապես այս համագործակցությունը ռեֆորմների և աջակցության տեսքով, և մենք գիտենք, որ Եվրամիությունը շատ մեծ գումարային և շատ մեծ գաղափարական աջակցություն կարող է և կատարում է Հայաստանում։ Ցավոք, ես պետք է ասեմ, որ այդ վերաիմաստավորելը մեր հարաբերությունների և մեր ռեֆորմի շուրջ մասնավորապես արդարադատության բնագավառում թերևս անցած համարյա մեկ տարում չի իրականացել, և այն լինելով նախկինում շատ անբավարար մակարդակի, ինչի նկատի ունեմ, լինելով մակերեսային և մանիպուլացիոն միմիկրիայի բնագավառից ռեֆորմի վիճակում, դեռ չի անցել խորքային, հավակնոտ և համակարգային ռեֆորմի իրավիճակ, որին բոլոր հնարավորությունները կան, և կան բոլոր պայմանները, որ դա իրականանա, և կարող եմ մանրամասնել, ինչի նկատի ունեմ դրատակ։ Ես կուզեի, որ պարոն Քոչարյանը կարծիք հայտնելու հնարավորություն ունենա, այստեղ գնահատականներ տրվեցին, եթե մի բառով ասենք, որպես իմ ռադիո լսողը լավ հասկնա, մակերեսային են այդ բարեփոխումները, ինչ որ եղել է մինչ այսօր, ձեր կարծիքը։ Նո, ես չի թվում, որ այս շատ մեծ ակտուալություն ունի, ասենք նախորդ իշխանությունների օրոք իրականացված բարեփոխումներին գնահատական տալու, տարբեր գնահատականներ կարող են հնչել, ինձ թվում է, որ միգուցե ավելի տեղին է, ուրեմն մեր ուշադրությունը սևեռենք այսօրվա մեր զարգացումների մասին, ու պետք է նշել, որ այս անցած տարվա ընթացքում մենք որոշակի համապատասխան այդ գործող ընթացը սկսել ենք, անցած տարվա աշնանը մեկնարկեց ԵՄ Հայաստան արդարադատության ոլորտում երկխոսությունը, որի գործնական արդյունքներից նաև եղավ այն, որ արդարադատության նախարարի հրամանով
ստեղծվեց քաղ հասարակության ներկայ մեծ բավականին զգալի ներկայացությամբ աշխատանքային խումբ, որը պետք է աշխատեր դատա իրավական բարեփոխումների ծրագրի վրա։ Սակայն հայտնի զարգացումները, մասնավորապես արտահերթ խորհրդարանական հանդրությունները, կառավարության ձևավորման գործընթացը, բերեցին նրան, որ մենք գործնականում աշխատանքային խումբը սկսեց աշխատել հունվարի վերջից միայն, և ունեցանք մի քանի նիստ, բավականին հետաքրքիր քննարկումներ, թե ինչպես, ինչպիսին ընդհանուր առմամբ պետք է լինեն մոտեցումները այս ոլորտը վերափոխելու, բարեփոխելու ուղղությամբ։ Եվ այդ աշխատանքները, ես ինձ թվում է, որ շարունակվում են, և այս ուրեմն հարթակը, և ազգային ժողովը, և այլ ուրեմն նաև քաղ հասարակության նախաձեռնություններ կարող են լինել այս ոլորտին, պետք է նպաստեն նրան, որպիսի մենք համատեղ ուժերով գտնենք մեր երկրի համար առավել ուրեմն ադեկվատ կամ արդյունավետ լուծումներ։ Երևի ինքնանպատակ չեմ բարեփոխում դրան ընդհանրապես եւ առավել եւս չէ արտադատության ոլորտում։ Ինչ թիրախներ եք դուք տեսնում ոնց հաղթահարման համար, ոնց հասնելու համար արժե բարեփոխել արտադատության համակարգը, ինչ ուղղությամբ պիտի գնանք։ Իսկապես բարեփոխումները ինքնանպատակ չեն, սակայն մինչ օրս հենց բարեփոխումները եւ մասնավորապես դրանց թղթային ձևակերպումը եղել է ինքնանպատակ, հենց դրա մասին էր իմ խոսքը։ Եվ չեմ կարող համաձայնել, կներեք, որ մի քիչ շեղում եմ հարցը, որ նախկինի գնահատական է, և ամենակարևորը դասերը կարևոր չեն, որովհետեւ մենք վերջիվերջով պետք է հասկանանք, ինչու երեք շարունակաբար սիստեմային բարեփոխում դատա իրավական ոլորտի բերել են նրան, որ միջազգային չափումներով թերևս 10-ից չի անցնում վստահության դատարանների մեր հանրության վստահությունը 10%-ից ավել չի լինում, 41%-ը մեր համակարգացիների հավատում են, որ այն կոռումպացված է։ Դա բացարձակ մեր գնահատականները չեն, դա միջազգային գնահատականներն են։ Եվ հասկանալը դա ինչ անել, որ դրանք լինեն ավելի թիրախավորված և ավելի սիստեմային, շատ կարևոր է գնահատել նախկինը։ Մանավանդ որ տարիների ընթացքում քաղաքացիական հասարակությունը և եվրոպական կառույցները տվել են շատ խորքային գնահատականներ, ինչը և ոնց չի կատարվել, և ավելին, ինչը և ոնց բերել է զավթվածության, որովհետև բացի նրանից, և դա շատ կարևոր է հասկանալ, բացի նրանից, որ չենք հասել այն նպատակներին, որ դրված է եղել, շատ անգամ այդ նպատակներին հակառակ են գործել բարեփոխումները, ստեղծելով լծակներ ավելի լավ և ավելի դուրին կարգադրել այդ համակարգը։ Եվ դրանց ապա մոնտաժումն է, որ հիմա կանգնած է, այդ դրանց ապա մոնտաժումը ինձ թվում է ամենաառաջին թիրախը պետք է լինի, որովհետև առանց դրա մենք չենք կարողանա արդեն կառուցողական մոտենալ ավելի հաշվետու կառավարման։ Եվ իհարկե թիրախներից կուզեմ նամ նշել, գիտեք, իսկապես ինչ նշվեց պարոն Քոչարյանի կողմից, փաստացի տեղի է ունեցել, մեկնարկել է դիալոգը և սկսվել են այդ քննարկումները, բայց կարևոր է հասկանալ, որ դիալոգը սկսվել է մի թղթի հիման վրա, որը որ գրվել էր դեր նախորդ կառավարության ներքո։ Մենք չունենք այդ հնարավորությունը հիմա մի քիչ ավելի բարեփոխելով այդ թղթերը, այդ ծրագրերը առաջ գնալու, մենք իսկապես պետք է փոխենք վեկտորը, փոխենք տեսլականը, և նոր կարողանանք ապամոնտաժելով այդ լծակները կառավարման
որը որ սխալ կառավարում է, որը որ կարգադրողական կառավարում է եւ անցնել ավելի հաշվետու եւ ավելի թափանցիկ կառավարման եւ գործունեության ամբողջ դատաիրավական բնագավառի։ Թիրախները գտնում են, որ նաեւ պետք է լայնացնել եւ դրանք չպետք է լինեն միայն դատական իշխանության նվիրված, ինչպես այսօր կա սեղանին դրված, բայց ավելի լայն, որովհետեւ միայն դատականով չի արդար դատավարությունը, միայն դատավորների անկախությունով չի, մասնագիտական քնչական կարողությունների անկախ եւ թափանցիկ եւ հաշվետու աշխատող կարող ծառայությունների դատախազական ծառայության բարեփոխման եւ ամբողջ քրեակատարողական հիմնարկների, իսկապես քրեակատարողական հիմնարկը կառուցվել է այդ եվրոպական աջակցությամբ, բայց բազմիցս եվրոպական կառույցներին մեր մասնակցության պարագայով հրամայականներ, որոնց համար նաև տրվել է աջակցություն, որոնք որ ուղղված են իրավունքի պահպանման, խոշտանգման արգելակման եւ վատ վերաբերմունքի, դրանք չեն կատարվել։ Աջակցությունը ստացվել է, ծրագրերը գրվել են, դրանք չեն կատարվել։ Դա է մեր հրամայականը։ Շնորհակալություն։ Այ թիրախների նույնականացումը Տիկին Մինասյանի կողմից դուք կիսում եք այդ կարծիքը։ Հետևյալը կուզենայի նշել, որ իհարկե երկակի է այստեղ գնահատականը ինչ իմաստով։ Եթե տարիներ շարունակ, այո, այդ եվրոպական միության աջակցությունը այս ոլորտին եղել է եւ ինձ թվում է չի կարելի ասել, որ ընդհանրապես դրական արդյունքներ չեն եղել։ Ամեն դեպքում անգամ դատական իշխանության, եթե մենք նայենք ֆունկցիոնալ գործունեության առումով, ապա այնուամենայնիվ որոշակի առաջընթաց ապահովվել է։ Եթե մենք համեմատենք այսօրվա դատական համակարգը 5 տարի, 10 տարի, 15 տարի առաջ գոյություն ունեցող եւ նրանց գործունեության արդյունքների հետ փորձենք համատենք, ապա իրոք կա առաջընթաց։ Բայց միևնույն ժամանակ ես այդ առումով կիսում եմ Տիկին Մինասյանի գնահատականը, որ մենք ունենք արմատական ֆունդամենտալ խնդիրներ այս ոլորտում եւ դա վերաբերվում է եւ ուրեմն հանրային վստահության հետ, այդ ամբողջ համակարգի վերաբերյալ, եւ այդ հանրային վստահությունը ինքնին, ավելի լավ կլինի երևի նշել հանրային անվստահությունը այդ համակարգին ունի շատ խորը արմատներ։ Ես մի փոքր օրինակ բերեմ։ Մենք նախարարությունում ուրեմն քաղաքացիների ընդունելություն ենք իրականացնում, ամեն շաբաթ ընդունում ենք քաղաքացիներին իրենց դիմումների բողոքներով, լսում ենք եւ շատ քաղաքացիներ, ու մի քիչ ճիշտ չընկալելով նախարարության դերակատարումը, դե արդարադատության նախարարությունը շատ ստվար զանգված գալիս է դատարաններից բողոքելու, ասենք դատական որոշումներից, չգիտակցելով որ նախարարությունը համարյա ոչ մի լծակ չունի կոնկրետ ուրեմն դատական ընթացքներով անդրադառնալու։ Եվ շատ դեպքերում ուղղակի երբ որ մարդիկ ներկայացնում են այդ գործը կայ դատարանի որոշումը կամ ծանոթանում ես փաստաթղթերին, առաջին այդ ռեակցիան արձագանքը լինում, ասում ես չի կարող պատահի, ասում ես այսպիսի այսպես է որոշել, այսպիսի որոշում է կատարել, ասում ես չի կարող պատահի, եւ իրոք մենք այստեղ ունենք խորքային ուրեմն խնդիրներ, որոնք նույնպես արմատական լուծումներ են պահանջում։ Եվ ինչ վերաբերվում է այդ ներկայացված ընթացքին, այո, գոյություն ունի փաստաթուղթ դեռևս անցած իշխանությունների օրոք ուրեմն մշակված, եւ այնտեղ բավականին մանրակրկիտ եւ տեխնիկական նաեւ sense լուծումներով հագեցված մի փաստաթուղթ է, որի հիմնական նպատակը, դա պետք է մենք հստակ արձանագրենք, դա եղած համակարգի ուրեմն արդյունավետության բարձացումն է, ինչ որ ինչ-ինչ նորարական ուրեմն լուծումներով եւ այլն հնարավորինս այդ սահմաններում, այդ դաշտում։ Սակայն մենք նաեւ գիտակցում ենք, որ այստեղ նաեւ անհրաժեշտ են արմատական ինստիտուցիոնալ փոփոխություններ, եւ մեզ թվում է, որ կարելի է այդ երկու մոտեցումները, որտեւ եթե կան միջոցառումներ, որոնք ամեն դեպքում կնպաստեն դատական համակարգի
արդյունավետության բարձրացմանը, չէ՞, գործերի քննման էլեկտրոնային արդարադատություն եւ դա ամեն դեպքում օգտակար գործառույթներ են։ Ուրիշ խնդիր, որ նաեւ մենք պետք է քննարկենք եւ հասկանանք, ինչպիսի արմատական լուծումներ կարող են լինել ամենակարևոր հարցի լուծման, այն է հանրային վստահության կամ անվստահության խնդիրը դատական իշխանության հանդեպ, ինչպես դա հանգուցալուծել։ Դա կարևորագույն մարտահրավեր է եւ մենք այսօր կանգնած ենք այս ոլորտում կարևորագույն որոշումներ ընդունելու շեմին։ Իսկ ում հետ եք դուք պատրաստ քննարկել հանրության հետ մասնագիտական իհարկե այստեղ մենք ես նշեցի, որ ի սկզբանե մեր ցանկությունը եղել է հնարավորինս ներառական գործընթաց ապահովելու, եւ այստեղ եւ մեր քաղ հասարակության գործընկերները եւ մասնագիտական հանրությունը եւ մեր ազգային ժողովի գործընկերները պետք է ակտիվ ներգրաված լինեն, որտեվ ինչպես վարչապետը իր հայտնի ելույթում ընդհանուր ուղղությունը մատնանշեց, բայց նաև անհրաժեշտ է նաև կոնկրետ, ասենք սենց մի քիչ տեխնոլոգիական լուծումներ մշակել, որպեսզի մենք կարողանանք ընթանալ առաջ։ Շնորհակալություն։ Կարելի՞ է ես մեկնաբանել։ Եթե կան ռեպլիկ եւ մենք հաջորդում ենք։ Ուրեմն այս տեխնոլոգիական լուծումները արդեն առաջարկված են թերևս 1 տարի է։ Ավելին քան 1 տարի։ Անգամ հեղափոխությունից առաջ, ընդառաջ այս ՍԵՊԱ-ի հենց ստորագրումից հետո ճանապարհային քարտեզը քաղաքացիական հասարակության կողմից մշակված է նախքան հեղափոխությունը, հասկանալով, որ շատ բան հնարավոր չի։ Հեղափոխությունից հետո էլ ավելի տեխնոլոգիական եւ էլ ավելի հավակնոտ փաստաթուղթ մշակված է։ Իսկ վստահության առումով ասեմ, որ նախքին այդ լավացման փաստաթղթում վստահությունը մտածված էր ավելի լավ ռոպագանդայի միջոցով լուծել, ասել, որ դատարանները լավն են, ուրեմն իրանք լավն են։ Ես կարծում եմ դա բավարար չի։ Շատ լավ։ Դուք կանխեցիք իմ հարցը ՍԵՊԱ-ի, այսինքն համապարփակ համագործակցության, online-ված համագործակցության համաձայնագրի կապակցությամբ, ինչ նոր մարտահրավերներ են առաջանում, որովհետև այնտեղ մի մասկավոր նվիրված են արտադրությանը, եւ միանգամից հաջորդ հարցն էլ փորձենք ամփոփել մեր ժամանակը սուղ է, դուք ձեր ռեսուրսներով, պաշարներով պատրաստ եք այդ մարտահրավերը հաղթահարելու։ Շատ լավ։ Եվրոմիության հետ համապարփակ պայմանագիրը ինքը շատ ծավալուն եւ բազմաբովանդակ փաստաթուղթ է եւ նաեւ ներառում է դրույթներ նաեւ մեր այսօրվա քննարկման թեմայի վերաբերյալ։ Կարող եմ ասել, որ այնտեղ ընդհանուր ֆիքսված է պարտավորությունը Հայաստանի Հանրապետության համար այստեղ բարեփոխումներ իրականացնելու, ապահովելու դատական իշխանության անկախությունը, արդյունավետությունը, մարդու իրավունքների պաշտպանությունը, եւ նաեւ մենք այս առումով խնդիր ունենք որոշակի ձևով այդ ընդհանուր դրույթից վերհանել, ֆիքսել համապատասխան մեր անելիքները, թե ինչպես ենք մենք պատկերացնում, թե ինչպես պետք է այդ պայմանագիրը այդ մասով իրականացվի։ Եվ գիտեք, որ անցած տարվա ամառվանից գործում է միջգերատեսչական համապատասխան հանձնաժողով, որը ստանձնել է հանձնարարություն ձևակերպել մեր գործողությունների ճանապարհային քարտեզը այդ ուղղությամբ։ Եվ պետք է ասել, որ այս մեկ տարվա աշխատանքի արդյունքում մենք այդ փաստաթղթի նախագիծը այսօր ունենք, եւ առաջիկայում նաեւ այն կարող է քննարկվել նաեւ Եվրոմիություն, Հայաստանի Հանրապետություն այդ խորհրդի նիստին, եւ այդ գործընթացի արդյունքը կլինի այն, որ մենք ունենանք հստակ փաստաթուղթ, որը իրոք ճանապարհային քարտեզի դեր կկատարի մեր համար Հայաստանի Հանրապետության կառավարության համար, բոլոր գերատեսչությունների համար, գործողություններով, ժամկետներով, ամեն ինչով, թե ինչպես պետք է դա իրականացվի։ Հիմա այս ոլորտի վերաբերյալ մի քանի ուրեմն հանձնարարություններ ենք մենք նախատեսել, որոնք ավելի շատ կրում են ծրագրային բնույթ։ Խոսքը գնում է հետևյալի մասին, որ
մենք հանձնարություն ենք առնում մշակել և իրականացնել մարդու իրավունքների պաշտպանության նոր ռազմավարություն և գործողությունների ծրագիր։ Դա է իրավական բարեփոխումների ռազմավարություն և գործողությունների ծրագիր, և նույնը կարող ենք ասել կոռուպցիայի դեմ պայքարին։ Եվ արդեն այդ ուրեմն ծրագրերի մշակման ընթացքում և անգամ համապատասխան փաստաթղթի մեջ ենք մենք դա հստակ ֆիքսել, որ այդ մշակումը, այդ ծրագրերը պետք է իրականացվի նաև մեր քաղաք հասարակության ակտիվ մասնակցությամբ։ Այդ քննարկումների արդեն արդյունքում մենք ունենանք համապարփակ փաստաթուղթ, որովհետև իհարկե մեծ է նաև գարտակղությունը, ինչ որ մի կոնկրետ ինչ որ քայլեր այդտեղ ուղակի առանձնացված ընդհանուր կոնտեքստից ամրագրել, հետո այդ քայլերը անել, ասել, ահա, այդ ՍԵՊԱ պայմանագիրը դրանով իսկ մենք կատարեցինք, բայց մենք փաստորեն որդեգրել ենք ավելի համապարփակ մոտեցում դրան, և պետք է ասել, որ շատ հեռու էլ ժամկետային առումով չենք սահմանափակել դրանց կատարումը, դա հանձնարություն ենք ստանձնել այս տարվա ընթացքում մենք ունենանք այդ ռազմավարական փաստաթղթերը և սկսենք իրականացնել։ Շնորհակալություն, մեր ժամանակակիցները, դուք պատասխանի երկ եք, պատասխանի հարցին ունեք և մենք ստիպված ենք ամփոփել։ Ուրեմն ես պետք է ասեմ, որ ՍԵՊԱ-ի շրջանակներում այն, որ այսօր դրված է սեղանին կառավարության, ինչը նշեց պարոն փոխնախարարը, ունի ընդամենը 8 քայլ, և այդ 8 քայլից 5-ը թե 6-ը հենց թղթի մշակման, ուրեմն մենք գրել ենք թուղթ, որ կգրենք թուղթ, շատ կներեք մի քիչ այդպես գրահիկ կարող է հնչել, բայց սա ճանապարհային քարտեզ է, և ճանապարհային քարտեզում նշել, որ մենք դեռ պետք է ճանապարհը մշակենք, երբ դրա համար արդեն կային ժամկետներ, և դա պետք է արված լիներ թե դատաիրավականի, թե հակակոռուպցիոնի, և կային, էլի եմ ասում, բոլոր պայմանները, նախադրյալները դա անելու, որովհետև կար լավ թե վատ, բայց բավական մշակված այդպիսի մի տեսլական քաղաքացիական հասարակության կողմից ներկայացված, և ներկայացված տարբեր ծավալներով և տարբեր խորությամբ, դրանք չեն ներառվել և որևիցե ՍԵՊԱ-ի բնագավառում, իսկ նաև բացի այդ 8 քայլում նաև բաներ, որ ակնհայտ են, որ պետք է խորքային փոփոխվեն, օրինակ ԲԴԽ-ի առումով գրված են միայն տրեյնինգներ, ինչպես նշվեց, ինչ որ քայլեր, տրեյնինգներ, ավելի բարձրացում մասնագիտական, մինչդեռ մենք գիտենք, որ կա ավելի սկզբունքային խնդիր մարմնի հետ կապված։ Այնպես որ ինձ թվում է, որ մենք չունենք այդ շռայլությունը այդ ժամանակը անել այս թղթային գործունեությունը շարունակել, պետք է իսկապես շատ ավելի խորքային և շատ ավելի մասնակցային, մասնակցային ոչ միայն հրավիրելով, բայց մասնակցային նաև անդրադառնալով ներկայացվածին գործընթաց ապահովել։ Ես ներուսնում խնդրում եմ ժամանակը սուղ է, դուք ռեպլիկ են առաջ։ Հա, ես լիովին համամիտեմ Տիկին Մինասյանի վերջին այդ մտքի հետ, որ իհարկե մենք պետք է այդ գործընթացը ապահովենք մասնակցային, ներառական և բազմակողմանի քննարկումներ ծավալելով այդ նշված խնդիրների վերաբերյալ, սակայն իմ խորին համոզմամբ ուրեմն ՍԵՊԱ-ի պայմանագրի ճանապարհային քարտեզը քննարկումը միգուցե այդ լավագույն ֆորմատը չի, այս ծավալուն ահռելի ծանր և դժվար ոլորտների խորքային քննարկման համար, դրա համար մենք այնուամենայնիվ օպտիմալ լուծում գտանք ամրագրել ուղղակի նշված ռազմավորությունների գործողությունների ծրագրերի ամրագրումը հստակ ժամկետով, իսկ արդեն բովանդակային գործընթացը մեր բոլոր ուրեմն շահագրգռված կողմերի համար մենք ուրեմն զուգահեռ արդեն իրականացնենք։ Շնորհակալություն, մեր ժամանակը ավարտվել է, բայց ես նախապես այսպեսի հրավիրում եմ երկու կողմին, ասենք աշնանը եւս մեկ անգամ հավաքվել, ավելի ազատ ձևաչափով, ավելի երկար քննարկել, գուցե արդեն արվածը, որովհետեւ 3-4 ամսում հակիման կարելի անել։ Մեծ սիրով հիշեցնեմ, որ իմ հյուրերն էին Հայաստանի արտադրության նախարարի տեղակալ Վիգեն Քոչեյանը եւ բացահասարակության հիմնադրանի գործադիր տնօրեն Լարիսա Մինասյանը։ Ես Արմեն Հովանեսյանն եմ, շնորհակալություն ուշադրության համար։